Ձեզ, բարի գալուստ Արցախ։ Ազատ Արցախը ողջունում է բոլորին։ Այստեղից Արցախն է բացվում, այս կենսական ճանապարհը ի դեպ վերջերս է վերանորոգվել համայն հայության ջանքերով, համահայկական հիմնադրամի շնորհիվ, եւ այս ճանապարհը կենսական նշանակության է, որը հատկապես այս Զորակի գյուղական բնակավայրերի համար լուծել է բազում սոցիալական, տնտեսական, ռազմավարական նշանակության հարցեր, եւ իհարկե կա երկու ճանապարհ, նաեւ կենսական, սա ցամաքային ճանապարհների մասին է խոսքը։ Օթային էլ ունեն, կարծում եմ մի օր էլ կպատմեմ թռիչք ուղիների մասին, բայց ինչպես ասում են, քայք մնացած կանգնած, եկեք հինանք Արցախ, Արցախը սպասում է, ու հատկապես մայրաքաղաք Ստեփանակերտը գնացին։ Ինչ Ստեփանակերտ, Արցախ, եթե մենք չպիտի ստանանք տատիկ պապիկի օգնությունը, ձեդոն բաբոն են, մեր լեզվով ասած։ Բնակալի քծեր պարավինի, եկեք հինանք Ստեփանակերտ, ու ամենակարևորը, այս բարձունքի ժամանակին, երբ հեղինակը Սարգիս Բաղդասարյանը ուզում էր վեր խոյացնել տատիկ պապիկը հարևան երկրում, ասում են այդ ովքեր են այդ, մենք ենք մեր սարերը կոտող, հենց այդպես էլ կոչում է, այդում սարի մասին է խոսքը, եւ բնականաբար պարսչի հիմա հակառակորդին էլ ասում են, եւ ամբողջ աշխարհին, այդ մենքը մենք ենք, մեր երկրում, մեր հողու ջրին տեր ենք, ու ամենակարևորը սարերն են մերը, ծառերն են մերը, այս հողն են մերը։ Շատ հրաշալի ավանդույթ է գալ Արցախ, ողջունել տատիկ պապիկին, օգնությունը ստանալ, որպեսզի ձեր բաբույն ման երկարապենք, արցախյան երկարակեցության օրտնաբեր աղոթքները ստանալուց հետո, նաև պիտի ասեմ, որ ավանդույթ է, բոլոր հարսնացուները, նորապսակները գալիս են տատիկ պապիկի մոտ, իրենց օրտնությունն են ստանում, պատկերացնում եք ամենակարևոր ավանդույթը, փեսացում պետք է ամենավերևից գրկած իջեցնի հարսնացուին, դե ինչ ասեմ, Ղարաբաղցիք, դե տղայս տեմկաց, այնպես որ ես փորձեմ իջնել, անձրևում է շտապեմ, դուք էլ տատիկ պապիկի օրտնությունը ստացեք ու համեցեք Ստեփանակերտ։ Պիտաչոկն է, Ստեփանակերտի սիրտը, կատակ, շրջանակ, եւ այստեղ իհարկե կարևոր իրադարձություններ են ընթանում, նվագախումն է պարբերաբար նվագում, քաղաքային մշակույթի կենտրոններից է, եւ տեսնասես Ձյաձյան հովա, դե իհարկե Ստեփան Շահումյանը, ում անունը կրում է Ստեփանակերտ քաղաք, հենց Ստեփան Շահումյանի հիշատակը հավերժացնելու համար 1923 թվականին վարչական այս միավորը բնակավայրը վերանվանվեց Ստեփանակերտի և դարձավ Արցախի վարչական կենտրոնը, մայրաքաղաքը։ Պիտի ասեմ, որ Ստեփանակերտի կառուցապատման առաջին նախագիծը կազմել է Ալեքսանդր Թամանյանը, հետո Սլոբոտյանիկի խումբը, հետո Դադաշյանի, բայց բոլոր կառուցապատման նախագծերում պահպանվել է Ալեքսանդր Թամանյանի կառուցապատման նախագիծը։ Խոհեք բարև ձեզ։ Հունցեք։ Լավ, ես եկակ պիտաչոքին չանիք բա։ Գուլայ 3-4 Եկարցա Դենց Ստեփանակերտի մասին շարունակում եմ պատմել Պետաչոկից։ Այսօր պիտի ասեմ, նաև ոչ միայն տոնական օրերին, այլև շաբաթ, կիրակի օրերին տոնահանդես է լինում, ցուցահանդես վաճառք է լինում Ստեփանակերտի մշակութային ստեղծագործական կենտրոնները, նաև տնտեսվարողները ներկայացնում են Արցախյան արտադրանք, այս շող կենտրոնն է Շուշի։ Ես ինչ կներկայացնում։ Ձերքի աշխատանք, հա։ Ամենը ձերքի աշխատանք, հա։ Սա մեր բարբարով փապուշներ է, գործած փապուշներ է, այնպես որ տիկնիկները, այս նանին է թե զանին, Արցախուհին է։ Դեր չի մտածել, շատ գեղեցիկ, շողուհի երեք։ Շողուհի, բարև ձեզ, դուք ի՞նչ տղան եք։ Տողից։ Օհ, Հադրութից, բարև ձեզ, դուք ել եք Հադրութը ներկայացնում։ Ես ինձ շատ եք եկա Հադրութ, հա։ Ահա, այս տարի Հադրութ։ Գրիմի տքանում։ Պատահականության սկզբունքով մշակույթի նախարարին եմ անդեր։ Բարև ձեզ, Հովանեսյան։ Ստեփանակերտի մասին եմ այսօր պատմում, որպես բնակավայր,
Ինչ կարող եք առանձնացնել։ Ընդհանրապես Ստեփանակերտը եւ նրա շրջակայքը հարուստ է պատմաճարտարական պետական ուսանողների։ Ճնասած դրա մասին շատ քիչ ենք խոսում եւ ասեմ ձեզ, որ դեռեւս 1920-30-ական թվականներին Ստեփանակերտի տարածքում տեղի ունեցել պեղման հնագիտական տարբեր աշխատանքներ եւ այնտեղ հայտնաբերվել են տարբեր իրեր, հատկապես Ռումելի կողմից պեղումները բավականին արդյունավետ են եղել եւ դասագրքերում հենց Քրիստոս Սրաշ 3-րդ հազարամյակյան Ստեփանակերտի տարածքում գտնված այն նյութական մշակույթի մնացորդները, որը համահունչ են հայկական լեռնաշխարհի մյուս վայրերում գտնված նյութական մշակույթի այդ գտածոների հետ։ Այդ ուղղությամբ պետք է աշխատանքներ տարվեն։ Այս զբոսաշրջիկներին այսքան բան պատմեցիք, պարոն Ավասյան։ Հիմա հրավիրեք թող գան Արցախ, Ստեփանակերտ, Շուշի, հրավիրեք։ Միանշանակ ես, քանի որ մեր նախարարությունը կոչվում է մշակույթի, երիտասարդության հարցերի եւ զբոսաշրջության նախարարություն, ես կոչում եմ, որ զբոսաշրջիկները հաստատ Արցախում կգտնեն այն ամենը, որ նույնիսկ ուրիշ տեղերում չեն գտնի։ Where are you from? I'm from India. What's your name? My name is Sandeep Singh. I work in school. Work in school in Armenia school? Arsa. In Artsakh school? What number school? Two? Չէ, դա Բերձո։ Բարև ձեզ, համեցեք ձեր ամուսնու մոտ։ Ես ոչ ծանոթացակ, ես ոնց պտահից վեցի հանդիպեցի։ Համացանցով ծանոթացել ենք։ Իսկ այժմ արդեն 3 տարի է բնակվում ենք Աշոտաղի շրջանում։ Ինչերեն եք խոսում։ Իրար հետ անգլերեն, ինքը բոլորի հետ հայերեն։ Բայց ինչու ինձ հետ չեք խոսում հայերեն։ Չէ։ Նորից ծանոթանանք, բարև ձեզ։ Հա, բարև ձեզ։ Տնունդ շնորհավոր։ Շնորհավոր Ստեփանակերտ։ Իսկ ինչ եք պարում Քոչարի։ Դե ինչ, Պիտաչոկը եւ կարելի ասել Ստեփանակերտի կենսական երակներ իրար է միացնում հենց այս փողոցը՝ Վազգեն Սարգսյան եւ նախկին Կիրովի Ազատամարտիկների փողոցը։ Բայց այս փողոցում շատ կարեւոր հետաքրքիր դրվագներ ունեմ պատմելու, որովհետև այս փողոցում տարիներ առաջ Ստեփանակերտում կազմակերպում են ամենակենսունակ, ամենահետաքրքիր միջոցառումները։ Այստեղ խորհրդանշող խորհրդային իրականությունը տրիբունա կար եւ ամենակարևորը այսօր այդ տրիբունան չկա, այստեղ հիմա աղբյուր է եւ մի խոսքով մենք միանում ենք վերածննդի հրապարակին, որը շատ եմ սիրում, իմ մանկության հուշերի հետ է կապված։ Ինչու վերածննդի, որովհետեւ Արցախյան համազգային շարժումը ալիքվեց այստեղի, տարածվեց համայն հայության սրտում, մտքում, եւ փետրվարի 20-ի փողոցն է սա, որովհետեւ փետրվարի 20-ին կայացավ պատմական որոշումը Արցախ Հայաստանին միավորելու համար եւ վերածննդի հրապարակ։ Արչեվում նախագահական նստավայրն է, որն ի դեպ պատերազմի տարիներին ծննդատուն էր եւ այստեղ ծնվում են արդեն անկախության սերնդի արցախցիները, ստեփանակերտցիները։ Վերածննդի հրապարակ դա նշանակում է, որ այստեղ նաեւ վերածնված Ստեփանակերտի նոր էջերն են։ Մի քիչ վերևում Ստեփանակերտի քաղաքապետարանն է, քիչ հեռու ազգային ժողովի շենքն է։ Ահա շատ հաղթական մի կառույց, նոր կառույց, որը Ստեփանակերտի հրապարակում նոր է վերխոյացել ճարտարապետությամբ հայկական Արցախի ազատամարտիկների միությունը, որ բնականաբար հպարտություն է ներշնչում։ Փոքրինչ ներքևում մի հրաշալի պուրակ, որտեղ արդեն Արցախի ձայն նախագիծը հասցրել է իր հայտնի երգով «Դեասմս մնա, թա ուզումս քինա, թա ուզումս մնա», այնպես որ ես առաջարկում եմ մնալ։ Ուղղակի կլասիկի խաղալու։ Մի ներքո ռոպե ջուլամանտո ասեցի նղացալում։ Հովսալի արա պատար դինջանամ։ Թումանյան փողոցն է եւ պիտի ասեմ, որ Ստեփանակերտի ամենաառաջին, ամենահին փողոցներից մեկն է։ Մի փոքր ներքևում ամենաառաջին աղբյուրը Ստեփանակերտի Սիմոնի աղբյուրը, երբ բացվում է քանդակագործ Սիմոնի աղբյուրը, հետաքրքիր անակնկալային մատուցում ստեփանակերտցիներին։ Գինու տակառիկներից ջրատարի մեջ գինի էին լցնում եւ մարդիկ մոտենում էին ծորակը բացելու, ջուր խմելու,
գինի էր հորդում։ Ստեփանակերտը իրականում աղբյուրների քաղաք է եւ կարեւորագույն մի լեգենդ կա Ստեփանակերտի հետ կապված 19-րդ դարի սկզբնական թվականներին է թվագրվում։ Պիտի ասեմ, որ լեգենդներից մեկը պատմում է, որ Վաչագան բարեպաշտը իր զորակաների հետ գալիս է եւ կանգնում է, կանգ է առնում հանգստանալու համար, հանկարծ ձին քարին է հարվածում, պայտից կայծ է թռնում, էպոսական սցենարով պատկերացրեցիք ու այդ ժայռից ջուր է ցայտում։ Դա վարարական աղբյուրի մասին է, Ստեփանակերտցիներն ասում են վրական։ Աղբյուրում ինչ օրս կա, ջուրը հոսում է, նույնիսկ պատերազմական տարիներին այդ աղբյուրից հարակից թաղամասերի բնակիչները ջուր են հավաքում ուղակի կենցաղային առօրյա կարիքները հոգալու համար։ Պատարտեղ կտաս նստիմ, սպասիբա։ Դե դո Ստեփանակերտցի եք։ Հա։ Իսկական Ստեփանակերտցի։ Իսկական։ Սիրում եք Ստեփանակերտը։ Ուստա սիրում։ Սիրում եմ Ղաշյան չինում։ Սիրիլս։ Փոխվալա։ Շատ։ Շատ փոխվալա մանդա։ Աստուս պահի տարշինով։ Հուերես քանը ներդրում ատրա։ Աստուլած նրան Մին հարուր հսցն է։ Մենք ձեր անունը հոնց հատի է լսեցիք։ Մեր անունը Թարխան է, Գասպարյան Թարխան։ Թորնը, ծորնը, ես կարող ես ձեր թորները ծորներն են։ Դահաշի վրայի միսալի տելա հայ մատը։ Կռվեն վախտը վերեն ջուրը կրալը ընկ, պադվալում ապրալը ընկ, օրերավ լուս չնք տսա, գաշ չիլել, ջուր չիլել, քանդված շենքեր, տներ, գիդացալը համոզված եք լավ, մի օր ցեստի լուսավոր օրեն են։ Ալեն օրեն ես ասալում Ես թողքի վեր տեսնանք եկի ժվին։ Պատե թողքի ժվին։ Եյթե ալի տահետի մասին։ Ասել սենը ասամ հալա շատ բիդի լվանա հալա խրիյա։ Բիդի կի ժվիցն էինք։ Հա, բահունց։ Բիդի կի ժվին։ Թորքը հիմարա։ Դե դո խաղաղություն մեզ։ Քսողն իս մատտախ։ Ձեզեր երկար կյանք, արցախյան երկարակեցություն։ Շատ ապրիս մատտախ։ Որոշալ քանի տարի ապրիս։ Որոշալ քանի տարի, շիքան աստուս դա։ Ինչ քանը կոզում բայց։ Կարեց եմ բարիս։ Եկա բանակ, պարզ էր, որ պետք է պարտքստամ հայրենիքիս։ Ուղղակի մի քիչ այլ պատկերացումներով էի գալիս։ Քեզ բարի ծառայություն։ Շնորհակալություն։